Հարգելի պարոն Աֆեյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար և պիտի ասեմ, որ մենք առաջին անգամ հանդիպել ենք COVID-ից առաջ, ճիշտ է, և պետք է նշեմ, որ այս ընթացքում շատ իրադարձություններ են տեղ ունեցել և աշխարհում, և մեր տարածաշրջանում, և մեր հայրենիքում, և պիտի ասեմ նաև, որ մենք շատ մեծ հուզմունքով և ոգևորությամբ ենք հետևում կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում ձեր ունեցած ներդրմանը, և ճիշտ ասած նաև շատ ուրախանում ենք հաջողություններով, որ դուք դեր ընկերությունը ունեցավ այդ ասպարեզում։ Հիմա մենք ըստ էության կորոնավիրուսի համավարակի հետ կապված այս շրջանում համարում ենք, որ իրագրությունը կառավարելի է, և պետք է ասեմ, որ մենք նաև այս ընթացքում մեր ձեռք բերած փորձը մեզ շատ բան սովորացրեց, հիմա մենք փորձում ենք հնարավորինս լայն պատվաստումներ իրականացնել մեր քաղաքացիների շրջանում, նաև այնպես է ստացվել, որ նաև օտարերկրյա քաղաքացիների շրջանում ենք պատվաստում իրականացնում, և ես հույս ունեմ այսօր լսել նաև ձեր տեսակետները և կանխատեսումները կորոնավիրուսի հետագա պահվածքի և ինչքանով պատվաստանյութերի իհայտ գալը կօգնի, որ մենք հարցը լուծված համարենք, ինչքանով է դա արդեն մտնում կառավարելության փուլ, և ինչ անկանխատեսելի հնարավորություններ և սպառնալիքներ կան։ Իհարկե մենք նախկինում իրար հետ քննարկել ենք նաև մեր համազգային օրակարգին վերաբերող հարցեր, նաև Հայաստանի զարգացման հեռանկարներին ռազմավարությանը վերաբերող հարցեր, երկե ես համոզված եմ, որ մենք այդ թեմաներով նույնպես այսօր քննարկում կունենանք, և ողջունում եմ ձեզ եւս մեկ անգամ, և ուրախ եմ ձեզ տեսնել։ Շնորհակալություն, պարոն Վարշավետ, ձեզ շնորհավորում են այս ընտրություններն և ձեր հաջողության վերաբերյալ, եւս ասկ երկիրը, որ կարողացավ շարնակել ընտրությունների արդար և օրնակելի դարբերակը, որը հաստատվեց, դա շատ լավ նշան է մեր ապագայի համար։ Գիտեմ, որ շատ մի խնդիրներ կան թե երկրի և թեր ազգի առջև, ընդհանրապես այս վերջին դարվա կրիզերու հետևանքով, և հուսով եմ, որ մեր խոսակցության մեջ կգտնանք և զրուցել դարբեր մոտեցումներ ապագայի, այսինքն նոր փորձեր ոնց անել, որ կարողանանք մեր ապագան առավելի փայլուն և արդյունավետ դարձնել միասին, միասնապար աշխատելով։